Mai ce n-am mai putut să mă Tokientă benzi. Aes că nu ce vor ta uzețel în tane în aborti, nasilne vonța. Bărniușo uzețel în tane în aborti. Մենք ուզեցել ենք դրանով այդ հղույթյան պրծնենք, այս մարդիկ ջոգել են, որ այս աղջիկը դուր չի գալի, ուրեմ ինչ-որ մի բան կա, տանում են ու ինձի տանում են կարսեր, առաջի հայ, կանդալները ձերքերիցս, կոյքի այս ձերից ու են ձերը. Ոտերս էլ նույն է, ես ենց նստում եմ, ու իրան տանում են, ես ինչ կարամ անեմ, ես ով եմ, իմ երեխեքը վերև եմ, երեխեքիս թևերից մեկին միան, ինչի մասին է խոսքը։ Ստիպել են, որ ես ասեմ ցեղասպանություն եղելա, թե չէ ես պատասխանել եմ էդի ռոլիկում եկա, կարակ նայեք, ես ասել եմ յա մալա Աբրազովնի չիլավեք, յանի յա իստորիան ես նայու, Ղարաբաղ չէ, յա գորում նի է բեզ ռազնիցի, ես հիմա էլ եմ կրկնում, այդ խոսքերը, որը կրկնել եմ այդ վաղ, որ ասել եմ բեզ ռազնիցի, ինչ ասել։ Իսկ ձեր վրա գրակել են, երբ որ սահմանն անցել են։ Իմ վրա հենց դեմից են կրակել, բա մեքենաս խիչ տվեց։ Կարծեք այնտեղ հարցազրույցի ժամանակ ասել, որ Հայաստանից են գրակել։ Չէ, հարցազրույցի ժամանակ ասել եմ հենց դեմից իրանք են կրակել, դուք մտածում եք ինչ է, իրանք պետք է ասեին, հա մենք դեմից կրակել են։ Դուք երրորդ երկիր ուզեցել եք գնալ։ Ուզեցել են գնանք, բայց մեզի ի սկզբանե որոշած բան է, որ երրորդ երկիր չուղարկեն։ Երբ ուզեցիք հետ գայ, ի՞նչ կա ժամանակ ուզում եք հետ գաք։ Մայիսից։ Մայիս ամսին, լսեք, մայիս ամսի, չգիտեմ քանիսը կլինի, մի մարդ է կա, հայերեն լեզվով իմ մոտ խոսում է, ներկայացավ որպես ռաֆիկ, կուզենակ մնաք ստե Ադրբեջանի անուն ազգանունով, ես ասեց, որ չէ, դրանից հետո ինձ դեցի ընտարկեցին, ամսի 11-ին հունիսի, ծեցեցին ինձի ամսի 30-ին մայիսի, հունիսի 11-ին խաչն եկավ, ինձի պարկած տեսավ, այդ կապույտները բացեցի տեսավ։ Եվ նրան գրանցեցին։ Ու դիմումները ներկայացրին, մայիսի 11-ից դիմումները ներկայացրել ենք, մենք ՈՎԿԲ ՕՆ-ին միշտ կանչել ենք, գիտեք ինչ գնով, հացադուլի գնով, են գնով, որ հեսա մենք կարանք կախվենք, մենք հաշիվ չենք տալի արդեն մեր հետակա գործողություններին, նու գիտեք ինչ, 2010 թվին մանվել անունով մեկին իմ, մենք գործեք քնել ենք, այդ հարկի տակ կախել են, 2010 թվին ես ընդեմ եղե, որ մանվելին կախել են, էդի ոչ մեկ չի կարա ժխտի, հիմա Հակոբը որ հետ է եկել, ինչի Գուլյան Հակոբը, ես պրոստինով կախվել եմ իրա մոտ, ասել եմ Հակոբ ջան,
Արի հետ գնանք, ասելա գալիս է։ Մի քանի օր հետո ասեց մի հատ գրիկ իջացրա, ախպեր։ Դես իրան սիգարետ, ծամոն, կամպետ, մամպետ, ինչ որ ճարում էի, հատատում էի սենց բանի մեջ, գրավոր թղթի մեջ, կամ գրքի տետրի թղթի մեջ, դենդե քառակուսի սենց ծակեր էր, այ սենց, ես պտի այդ ծակերը գտնեի շոշափելով մի հարգ ներքև, հայերեն լեյաձև այդ նապտուլը մտցնեի այդ արանքից, որ կպներ պատուհանին իրա պատուհանը թափանցիկ չէ, մատվի է, պտի կպներ իրա պատուհանին, որ ինքը զգա, որ ես եմ իջե, պտի բացի 11-ն արդեն ժամը։ Անգամ սիգարետ։ Սիգարետը տալիս է, ինքը գրիչ ուզեց, ասեց մի հատ գրիչ ախպերի իջացրա, ես թուխտու գրիչ իջացրեցի, կլորացրած լիստ բումագի, դիմումի լիստ, իզալենտով պատած, տենց գրիչն էլ վրեն մծրած, թեթևի իզալենտը սենց կապում ես, որ ինքը կարնակաշի վեկալի, որ թուխտը չճղվի, տվեցի ասեց ախպեր, ես բախում եմ հետ գամ, կարողա ժիվոյ, իրա խոսկերն եմ կրպրում, կարողա ժիվոյ հետ չգամ, ես կորել եմ ասեց ախպեր, ես ինքը չեմ եկել, ես կորել եմ։ Այնտեղ ինչ։ Գիտեք, որ երկար ժամանակ ռազմաճակատն ու